Եթե մենք աչքենք փակում հասարակական խնդիրների վրա, դա դեռ չի նշանակում, որ դրանք գոյություն չունեն։ Կիսաբաց լուսամուտներից ներս ամեն ինչ փայլուն երևում է։ Բարի երեկո, ATV եթերում կիսաբաց լուսամուտներն են։ Խնդրեմ, դեպի էկրան։ Ստեփանավանում բնակվող եզդիների մի ընտանիք արդեն 10 տարուց ավել է ծայրահեղաղկատության մեջ է։ Նրանց 9 երեխաներից 4-ը մահացել են սովից։ Մյուսները ծնողների հետ միասին այժմ ապրում են այս կիսախարխուլ վագոն տնակում։ Ընտանիքի հայրն ու մայրը օրվա հացի փողն աշխատում են փողոցներն ավլելով։ Երեխաներից 3-ը նույնիսկ գրել կարդալ չգիտեն։ Պետությունից ոչ մի աջակցություն չեն ստանում, անգամ աղքատության նպաստ, որովհետև մայրը Վրաստանից գալու ճանապարհին կորցրել է անձնագիրը։ Այդ պատճառով Հայաստանում ծնված երեխաներից եւ ոչ մեկը ծննդյան վկայական չունեն։ Ընտանիքում համալրում է եղել։ Նորածին թորնիկը նույնպես որևէ փաստաթուղթ չունի։ Եվ կիսաբաց լուսամուտներում այսօր հավաքվել են մարդիկ, ովքեր կապ ունեն այս խնդրի հետ եւ իհարկե մասնագետներ, որոնք գուցե կառաջարկեն արդեն մասնագիտական լուծումներ։ Խատոյանների վիշտը, այսպես է վերնագրված այսօրվա մեր թեման։ Եվ այս երեկո կիսաբաց լուսամուտների տաղավարում մեզ հետ է Հայաստանի Հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ընտանիքի, կանանց եւ երեխաների հիմնահարցերի վարչության գլխավոր մասնագետ Կարինե Խաչատրյանը։ Բարի երեկո, Կարինե։ Ռազմիշն Հայաստան միջազգային բարեգործական կազմակերպության երեխաների պաշտպանության հարցերով փորձագետ Ռոման Հարությունյանը, բարի երեկո Ռոման։ Հայաստանի եւ աշխարհի եզդիների ազգային միությունների նախագահ Ազիզ Թամոյանը, բարի երեկո։ Եվ ոստիկանության Ստեփանավանի բաժանմունքի ավակ տեսուչ, ոստիկանության ավակ լեյտենանտ Նազելի Մելիքսեցյանը, բարի երեկո Նազելի։ Խատոյանների վիշտը, այսպես է վերնագրված մեր այսօրվա թեման, եւ ճիշտ ժամանակն է այսօր հատ սկսել հրավիրել խատոյաններին այսօր տաղավար։ Սկսենք երեք թե երեխաներից, դիմավորեք։ Համեցեք, խնդրեմ։ Համեցեք։ Բարի երեխաներ, ապանչած ուրախալ եմ ծրագրի ողջ ստեղծագործական խմբի անունից հրավեր ընդունելու համար։ Դուք Ստեփան Ավանից եք եկել հասել մեզ մոտ։ Եվ երևի թե սկսենք ծանոթանալ։ Կասես ինձ քո անունը։ Ալիսա։ Էջ։ Անանա։ Եվ դուք Միլենան եք։ Հասկացա, եւ ձեր փոքրիկ երեխան։ Երեխաներից քանի՞ստ են գնում դպրոց։ Երկուսը։ Դուք ինքներդ դպրոց ավարտել եք, չգիտեք գրել, կարդալ, ձեր անունը նույնիսկ չգիտեք գրել։ Իսկ գոնե փոքրիկներից օրինակ վերցնելով, ասենք, չէի կարող խնդրել ձեր անունը գոնե գրել։ Սովորած։ Սովորում եք դուք։ Դե կարևորն էլ դա էլ ինչպես ասում են, ցանկությունն է։ Դուք կարծես թե ավակ երեխան եք, հա, ձեր ընտանիքի մեծն եք դուք։ Եվ ինչ որ չափով նաև պիտի փորձեիք կիսել ձեր ծնողների, այսպես հոգսը։ Աշխատել եք երբևիցե։ Չէ։ Ինչու։ Որովհետև չեն ընդունում ոչ մի տեղ, փաստաթուղթ չունեմ։ Դամար ինձ չեն ընդունում, որ ես աշխատեմ։ Բայց ձեր ծնողները եւս փաստաթուղթ չունեն, մայրը կոնկրետ, չէ՞։ Չէ։ Իմ մայրը փաստաթուղթ չունի, հայրիկս է։ Ահա, բայց նա աշխատում է։ Չէ, մայրս չի աշխատում, հայրս աշխատում։ Մայրիկը փողոցները չի ավլում։ Հայրիկսով են փողոց ավլում, դե պապայիս պասպորտ ունի։ Հասկացա։ Հայրիկի անձնագրով։ Ահա, ինքը աշխատում է։ Ահա, իսկ ձեր ամուսինը, երեխան որտեղից։ Չէ, ի վերջո ինչ որ մեկը պետք է այդ գործողության համար։ Բաժանված եք։ Ահա, ամուսնու հետ ինչը չստացվեց։ Իրականում չենք դեռ բաժանվել։ Ահա։ Հասկացա։ Երեխաներից երկուսն են, եթե չեմ սխալվում, Ալիսան ու Էդիկը գնում դպրոց, հա։ Ո՞նց է երեխաները դպրոցում։ Լավ։ Շատ լավ։ Այո։ Դու քանի գնահատական ես օրվա ընթացքում կարողանում տուն բերել։ 7։ 7, ի՞նչ գնահատականներ են դրանք։ 7։ 7։ Ծափահարենք մեր այսօրվա հյուրերին։ Կասեք ինձ, ի՞նչ երազանք ունի ձեզանից յուրաքանչյուրը։ Ի՞նչ եք ուզում դառնաք, երբ որ մեծանաք։ Բժիշկ։ Դու բժիշկ ես ուզում դառնալ։ Շատ լավ է։ Էդիկ, դու։ Ոստիկան։ Կարող ես չբարձանալ, ես դասատու չեմ, որ հարցեր եմ տալիս, դու եւ դու պիտի բարձրանաս խոսելուց։ Դու մանանա։ Խանութվան։ Դու փորձել ես երբևիցե գոնե ինչ որ աշխատանք գտնել, աշխատանք։ Աշխատանք փտրել եմ, բայց չեն ընդունում աշխատանք։ Օրինակ հաց թուղթ փտրել աշխատելու համար եւս անձնագիր է պետք սկսես։ Այո։
Պետք է։ Ինչ է համար։ Հաց թուղ։ Հա, ասում են պետք է անձնակիր ունենաս կամ մի փաստաթուղթ ունենաս, որ քեզ ընդունենք գործի։ Որտեղ էս փորձը, այսինքն ինչ տեսակ աշխատանքներ ես որոնել, որ որևէ մեկը քեզ չի տալիս աշխատանք, չեն թողնում դու աշխատես։ Խանութում հավաքարար են աշխատում, չեն ընդունում։ Ասում են փաստաթուղթը պետք։ Անօրինական չեն ընդունում։ Կասես ինձ, դու քո ապա արդեն երեխայի, քո ընտանիքի ուր դու վերադարձել ես հայրական օջախ, հա՞։ Ինչ պլաններ ունեք, ինչ ցանկություն ունեք, ի վերջո ուր եք գնալու այս ընտանիքը։ Ոչ մտեղ։ Ձեզ որևէ մեկը որևէ օգնություն չի հատկացնում։ World Vision-ն էր օգնում։ Ահա։ Շորը հակոստով էր օգնում նրանք։ Սրանք հակոստով ցալի։ Ձեր մասին բազմիցս գրվել է տարբեր թերթերում, ձեր մասին խոսվել է հեռուստատեսության եթերում, եւ ամենա տարբեր լրատվամիջոցները ձեզ անդրադարձել են, ու դա նշանակում է Հայաստանում, որ ինքնաբերաբար օգնությունը պիտի ակամա գուցե ամենասովորական մարդկանցից, ոչ թե կազմակերպությունների կողմից, բայց լիներ։ Չի լինում։ Երեխան կարծես թե հեռուստատեսության կանոններին սովոր չէ, ես առաջարկում եմ նրան ուղակի տաղավարից անել եւ իհարկե թող հանգստանա, արի բալիկ ջան։ Եվ եթե դժվար չի, եկեք հասկանանք, նման ընտանիքներ կարծես թե Հայաստանում կարելի է ամենտեղ, ամեն ծայրամասում ու ոչ միայն Երևանում հանդիպել, այս տարբերակը կոնկրետ Ստեփանավանից է։ Ինչ տարբերակներ եք դուք առաջարկում խնդիրը լուծելու եւ ինչ եք դուք զգում, եթե նման տեսակ ընտանիքներ եք տեսնում։ Չէ՞։ Առաջին հերթին գուցե օգնենք, օգնեն պետությունը կամ կազմակերպությունները, որպիսի համապատասխան փաստաթուղթ ունենան աղջիկը։ Բայց կարծես թե կազմակերպություններից եւ ոչ մեկը չի զլանում նրանց օգնություն տալ։ Ուրեմն պատճառը գուցե աշխատանք չունենալն է։ Իսկ չեք կարծում, որ ուղղակի գուցե նրանք զլանում են աշխատել։ Մենք դեռ այդ հարցը չենք տվել նրանց։ Չէ, ձեր անձնական, այսինքն վերաբերմունքը, նրանք արդեն 5 րոպե է մեզ հետ են։ Գուցե դա էլ է պատճառը։ Լավ, գուցե, խնդրեմ։ Իմ կարծիքով 4 երեխա դաստիարակել արդեն մեծ աշխատանք է։ 9, հա, կներեք։ Առավել եւս մեծ աշխատանք է եւ 9 երեխայի մայրը չի կարող տնից դուրս գալ եւ այլ աշխատանք կատարել։ Դա արդեն իսկ շատ լուրջ եւ պատասխանատու աշխատանք է։ Եվ պետությունը պետք է աջակցի նպաստների ձևով երեխաների, որ մայրը հնարավորություն ունենա իսկապես դաստիարակելու եւ մեծացնելու առողջ եւ պետության համար պիտանի երեխաներ։ Լավ, մենք դեռ կունենանք իհարկե հնարավորություն այս երեկոյի ընթացքում այդ ամենը բացահայտելու, խնդրեմ։ Սովորաբար նորաստեղծ ընտանիքները երեխաներ ունենալուց առաջ նրանք իրենք իրենց հարց են տալի, արդյոքի վիճակ են ֆինանսապես թե ապահովել ուսումով եւ մնացած ուրիշ հարցերով տվյալ երեխաներին։ Եթե դու ֆինանսապես օրինակ պատրաստ չլինես, հա, թվով 4 երեխա ունենալու, այդ գործընթացը ծնելության շարունակելի կլինի քո ընտանիքում։ Իմ ընտանիք կազմելը, միշտ ամուսնանալը, ես ինչ որ աշխատանք կգտնեմ ինձ, կիմանամ, որ ես ապահովված եմ, թե իմ կնոջն այլու, թե իմ ապագա երեխաներին ուսման տալու ու մնացածով։ Իսկ եթե ես իմանամ, որ պիտի ամուսնանամ, չկանամ կնոջս ու երեխաներս պայմ, ես ավելովաճ ամուսնանամ ու տվյալ կնոջն է չդժբախտացնեմ։ Մենք այսօր դեռ շատ բացահայտումներ ունենք անելու այս ընտանիքի հետ կապված, բայց ամենը փոքրիկ կոմերցիոն դաթարից հետո։ Ընդամենը մի քանի րոպեից այստեղ կհայտնվեն արդեն ընտանիքի հայրը եւ մայրը։ Հեռու չգնանք։ Եթերում կիսաբաց լուսամուտներն են, բա երեկո, եթե նոր եք մեզ միացել, Խաթոյանները եւ նրանց վիշտը այսօր դրված է բաց քննարկման հենց այստեղ կիսաբաց լուսամուտներում։ Եթե անդրադառնանք միջազգային փորձին եւ իհարկե երկրներին, որոնք եւս ունեն աղքատներ, ապա ասում են, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում 4 հոգանոց ընտանիքը պիտի ունենա մինիմալ եկամուտ տարվա ընթացքում $22,000, մեզ մոտ դա $120,000 է, անհամեմատելի թվեր իհարկե։ Խաթոյանների վիշտը մենք այսօր քննարկում ենք այստեղ տաղավարում, եւս մեկ անգամ ողջունենք մարդկանց եւ ճիշտ ժամանակն եմ համարում արդեն տաղավար հրավիրել ընտանիքի գլխին եւ նրա տիկնոջը եւ այսպես Խաթո եւ Էթերի։
Համեցեք։ Խնդրեմ նստեք։ Բարի երեկո։ Ձեզ էլ շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Խոսքս երևի թե ընտանիքի գլխին ուղեմ առաջին հերթին։ Խատո, որն է ընտանիքի այս ծայրահեղ վիճակում ապրելու այսպես նախադրյալները, ինչ է կատարվում, ինչի՞ չի ստացվում ձեր կյանքում որևէ բան։ Մենք ունենք 5 երեխա, մի հատ էլ թոռնի, 6։ Երեխաներից մեկը հիվանդել պատճառը չկարեցավ գա, մեկը տանն է։ 5-6 էր տնվել են Ստեփանավան քաղաքում, հիվանդանում չմենակ թղթերն են տվել, ոչ մեկը ծննդական չունի, ոչ նպաստենք սարան, ոչ մի բան։ Ես էլ մենակ եմ աշխատում, անձնագիր մենակ ես ունեմ, աշխատում եմ ուշոզդորեմ, տիկին էր գալիս օգնում, իրար հետ մոստն են գավլեմ, ամիսի 30,000 դրամ փող, այդ 30,000-ով ես երեխան սպահեմ, ուտելիք առնեմ, թե շոր առնեմ, թե ինչ։ Եթերի, կասեք, դուք Հայաստանի, թե Վրաստանի քաղաքացի եք։ Չէ, Վրաստանի։ Ուր է ձեր անձնագիրը, որովհետև ես ամենայն դեպս երկրից երկիր տեղափոխվելով միշտ ցույց եմ տալիս անձնագիր։ Կորցրել եմ անձնագիրս, Վրաստան, թենց էլ չկարեց սահանեմ, մենակ տեղափոխվեցի Հայաստան, մնացի առանց։ Ահա։ Երբևիցե կարիքը չեք զգացել, թե ինչ-որ ուրիշ խնդիրներ են վերադառնալ Վրաստան և կրկին անձնագիր ձեռք բերել։ Չէ, չեմ կարեցել, որ Վրաստան գնամ, անձնագիրս վերադարձնեմ, ուներ քենց մնացել եմ, չկարեցա։ Այսօր մեզ հետ են, եվս մեկ անգամ հիշեցնեմ և ողջունեմ մասնագետները և ոլորտից տեղյակներն ու այս ընտանիքի պատմությանը քաչ ծանոթները, ողջունենք նրանց եվս մեկ անգամ։ Եվ այսպես օրինապահ մարմիններից մենք այստեղ մարդ ենք տեսնում, ով իր ներկայությամբ այսօր մեզ պարտավորեցնում է որոշակի օրեն զգաստ լինել այստեղ։ Նախ և առաջ բարի երեկո։ Բարի երեկո։ Ես գիտեմ, որ դուք քաջատեղյակ եք այս երեխաների և այս ընտանիքի խնդրին առհասարակ, քանի որ նրանցից երկուսը, որ հիմա գոնե գնում են դպրոց, դա ձեր և Ստեփանավանի ոստիկանության շնորհքն է։ Շնորհակալ եմ նախ և առաջ։ Ինչ կասեն օրինապահ մարմինները, ինչից է ընտանիքի այս ծայրահեղ աղքատ վիճակը։ Նախ սկսենք նրանից, որ ես տեղյակ եմ ծննդականների հարցը այս պահին ընթացքի մեջ է։ Կառավարությանն առընթեր մարզպետարանը ունի միջգերատեսչական հանձնաժողով, որ զբաղվում է Խաթյանների ընտանիքի երեխաների ծննդականների հարցերով, և շուտով դա դրական լուծում կստանա։ Ես երեկ եմ խոսել երեխաների անկների պաշտպանության վարչության պետի հետ, հենց այդ հարցով, և տեղյակ եմ, որ շուտով ծննդականները երեխաների պատրաստ կլինի։ Իսկ ինչ վերաբերվում է Եթերի անձնագրի հարցին, ես ուղղակի զարմանում եմ, ինչքան տեղեկացված եմ, նախկին մարզպետը Լոռու մարզի և ներկայիս մարզպետը և Ստեփանավանի քաղաքապետը բազմաթիվ անգամներ միջնորդել են և օգնել են, որ գնան Վրաստան, իրենց հարցերը կարգավորեն գան։ Ու ինչի չեն կարգավորը, ես չեմ կարող ասել։ Ինչ է նշանակում միջնորդել են, կայել է, ստույգ շեշտ է։ Եվ դրամական օգնություն ա եղել, որպիսի գնան հարցերները կարգավորեն, և աջակցել են տրանսպորտով, և ինչի իրանք չեն արել այդ գործերը, պետք է իրենք պատասխանեն։ Ես տեղյակ եմ, որ նման աջակցություն եղել է։ Իսկ դպրոցականները ներեցեք։ Ներեցեք, տեսնենք գուցե մի անգամից պատասխան ստանանք։ Ձեզ ասում են գումարներ են հատկացրել։ Ոչ մեկը գումար չի տվել ինձ, ոչ մեկը, ոչ ճամփի փող են տվել, ոչ էլ առաջարկել են, ես դիմել եմ քաղաքապետարանին, ամենտեղ ոչ մի բանով չեն օգնել ինձ, չեն օգնել, թող գան մեկը կաղնի ասի, որ ես սրան մի դրամ փող եմ տվել, ոչ մի բանով չեն օգնել։ Առհասարակ օրենքի սահմաններում ես գիտեմ յուրաքանչյուր գումար ստանալուց ստորագրում են։ Այս մարդկան ստորագրությունը կա՞։ Չէ, գիտեք, մարդկային գործոնով օգնել են, քանի որ իրենք սովորել են, մտել են այս իրենց կեցության մեջ ու սովորել են, որ պետք է իրենք անընդհատ օգնություն ստանան։ Ու ստանում են իրանք բոլոր հասարակական կազմակերպություններից, բոլորից, ում դիմում են, օգնում են։ Ես գիտեմ, որ մյուսին երրորդին դպրոց չեն ուղարկում, պատճառաբանելով փաստաթուղթ չկա, ես անձամբ միջնորդել եմ, ճիշտ է, անձամբ միջնորդել եմ երկուսը առանց փաստաթղթերի,
տնօրինին ենք խնդրել, մարզպետարան եմ դիմել երեխաների իրավունքների պաշտպանության վարչություն, երեխաները գնացել են դպրոց, ընդունվել են դպրոց, որպեսզի պարտուսից դուրս չմնան, մինչ կարգավորվի նրանց հաստատիղների հարցերը։ Նորից պատճառաբանում են, որ շորեր չունեն, բայց սրանից մի քանի օր առաջ մեր քաղաքապետանի խնամակալության հոգաբարության մարմինը կանչելա, ձեզ առաջարկել են հակուսներ, դուք չեք վերցրել, ճիշտ է։ Ինչի՞։ Որովհետև շորտիկ էր տալ, ես ձմեռվա կեսին շորտիկ տեմ, հագցնի դպրոց ղրգի։ Ամառվա համար վերցնեի։ Եվ ոչ միայն, տարբեր բաներ այդ արխերի մեջ եղել, ես տեղյակ եմ, դուք հրաժարվել եք։ Ուղղակի չգիտեմ, դուք սովորել եք երևի, որ պետք է ամեն ինչ պատրաստի լինի ձեզ համար, դուք չեք ուզում աշխատեք, դուք ոչ մի բան չեք ուզում անել։ Ոչ մեկից ես չեմ գնացել, ոչ պետությունը օգնել, ոչ էլ օգնում է իմ երեխային, ոչ մեկից էլ ինձ ոչ առաջարկել են, փող են տվել, ոչ ուտելիք են տվել, ես իմ ուժերով, չէ, ուզում եմ ասեմ, ես իմ ուժերով եմ իմ երեխային պահում, ում եմ դիմել, որ իմ երեխեքին մի կտոր հարցերը։ Դուք չեք դիմել, մենք ձեզ հայտնաբերել ենք որպես սոցիալապես անապահով ընտանիք, ամեն հնարավորն արվելա, որ դուք ձեզ լավը զգաք։ World Vision-ը ոչ մեկի իմ երեխեքին։ Ես գիտեմ։ World Vision-ից այսօր ունենք ներկայացուցիչ Ռոման ձեզ եւս բարի երեկո, այսինչ կրքեր են այսօր այստեղ։ Բարի երեկո, ճիշտն ասած ես չէի նպաստել, որ կրքերը ավելի ակտիվանան, ուղղակի կցանկանային նշել, որ օգնություններ եղել են նույնիսկ World Vision կազմակերպության իրականացող ծրագրերի շրջանակներում, որոշ նյութական աջակցություն տրվել է ընտանիքին, սակայն եստեղ կուզենայի առանձնահատուկ նշել, որ ընդհանուր եւ համակարգված մոտեցում է պետք ընտանիքի հետ իրականացվող աշխատանքի շրջանակներում, այսինքն ինչի նկատի ունեմ, եթե տեղյակ եք, Հայաստանում ստեղծվել է երեխաների պաշտպանության երաստիճան համակարգ, եւ որին ենթադրում է, որ նույն համայնքային եւ մարզային մակարդակով ընտանիքին պետք է համապատասխան աջակցություն ցույց տրվի։ Համայնքը ոչ թե պետք է տարերային մակարդակով ժամանակ առ ժամանակ որևիցե օգնություն ցույց տա ընտանիքին, այլ ընտանիքի հետ զուգահեռ փորձի այն ծառացած խնդիրների շուրջ մոտեցումներ ունենալ, որովհետև մի գուցե ընտանիքը այդքան չի պատկերացնում, չի գիտակցում իր երեխաների իրավունքների խնդիրը, բայց այդտեղ պետությունը այն դերը պետք է իր վրա վերցնի, որ երեխայի իրավունքը եւ արժեքը դա ուրեմն մեր Ռոման, դուք խնդրին ծանոթ անձնավորություն եք, ընտանիքը գիտեք ինչ վիճակում է ապրում, հիմա Ստեփան Անվանի ոստիկանության ներկայացուցիչը մեզ կոնկրետ փաստեր է ներկայացնում, ըստ որի մենք տեսնում ենք, որ ընտանիքը ինչ որ չափով նաև չի ցանկանում ուղղակի աղքատի կերպարից դուրս գալ, որքանով է դա այդպես։ Համաձայն եմ, ուղղակի ստեղ ես խոսքս ինչի ներգնում, որ լավ կլինի, որ մենք սոցիալական աշխատողի ինստիտուտը հենց ակտիվացնենք, որովհետև հենց նման դեպքերի համար, որովհետև ոստիկանությունից տեսուչը կամ թաղապետը կամ մարսպետը ի վիճակի չեն շարունակական առումով հետևել դեպքի զարգացումներին։ Եթե համայնքի մի չեն, բայց այս պարագայում հետևում են ու մարդիկ կոնկրետ կարծիք են ասում։ Հիմա ես չէ, արդյունքը եկեք հստակեցնենք, որովհետև ի վիճակի ասելով ի նկատ ունենք, որ դեպքի զարգացումը քայլ առ քայլ մեկը լիներ, որ վար էր։ Իսկ նման դեպքում մենակ սոցիալական աշխատողը կարա նման բեր վերցնի իր վրա եւ ընտանիքի հետ զուգահեռ աշխատի, որովհետեւ նման տարերայնորեն աջակցությունների արդյունքում մենք կարող ենք նպաստենք, որ ընտանիքը ընդհակ առակը անընդհատ ինքը ենթարկվի սպասումների եւ անընդհատ հայտնվի կախվածության մեջ, ակնկալելով, որ որևիցե հասարակական World Vision-ը, քաղաքապետարանը, մարզպետարանը ժամանակ առ ժամանակ պետք է օգնեն, որ ինքը իր բազմանդամ ընտանիքի կարիքները փորձի հոգալ։ Ես համենայն դեպս այդպես եմ հասկանում, ինչ որ մեկը ձեզանից այլ կերպ հասկանում է այս ընտանիքի խնդիրը, նման կերպ։ Լավ, այնուամենայնիվ ասում են ոստիկանության ներկայացուցիչը ասում է, որ դուք աղքատության կերպարը ձեզ դուր է գալիս ու դուք ցանկություն չունեք դրանից ազատվելու։ Մենք մնում ենք հանդեմ չորն դոմիկ տնակում 8 հոգի մնում ենք։ Մի օր մեկ եկի նա ասել է, որ ոնց է ինքը ձերիկակը։ Իդեպ այդ տնակի պատմությունը, դուք հայրական տուն ունեք, ես ինչքան գիտեմ։ Չէ։ Ունեցել եք։ Ունեցել եք։ Ո՞ր է այդ տունը։ Հայրս մահացա, բախվում եմ ծղում նվերդվել։ Հայրը ինչ։ Հայրս մահացա, մայրս հայրս, ախորը ծղում է, տունը կտակեց։
Ձեր եղբորը։ Բայց ասում են դուք վաճառել եք այդ տունը, հետո տուն եք գնել։ Չէ, աղբորս ուղի դրել, ոնց եք վաճառել, հա մի աղբորս դրել։ Որ ես ոխի եի վաճառում, մեն տան մեջ չինք ապրի վագոնում դուրս գալիս էր ու վագոնում ապրի։ Չենք վաճառել։ 8 հոգով վագոնի մեջին։ Հանդեմ չոլումն ենք, եկե նկարանել են այդ քանի օրը։ Տեղը որ մենք որդի ենք ապրում, ինչ վիճակի մեջ ենք ապրում։ Վաճառել։ Մենա որ տուն ունեի, ելուր էի վաճառում, տան մեջ ինք ապրի էլի։ Ինչ է ասում ոստիկանությունը այս վերաբերյալ։ Ես ճիշտ ասած, ինչպես իրենք են ասում, այդպես էլ ինձ են համոզել, տեղյակ չեմ մարամասները։ Որևէ փաստեր չկան։ Չէ, փաստեր չկան։ Պարոն Թամոյան, դուք եւս անձնավորություն եք, ով քաջատեղյակ է այս ընտանիքի խնդրին։ Ինչ դիտարկումներ դուք ունեք։ Դեր 3 տարի առաջ առավոտ թերթի հոտածներից մեկում ես հանդիպեցի այս ընտանիքի մասին։ Իհարկե բավականին վշտացա։ Առանց իրեն դիմեցի, առանց ինչ են դիմել, որ գնավոր, որ բանավոր։ Բայց հերթից եմ իմացել, դրանից հետո ես կապվել եմ մարզի նախկին Մարտպետ Քոչարյանի հետ, անձամբ հերախոսակապ եմ ունեցել, ես ինձ ասել եմ, պարոն Քոչարյան, դուք եղակ եք այս ընտանիքի սոցիալական ծանր վիճակի մասին, բացատրտեր չլինելու վիճակի մասին, երեխաներ դպրոց չգնալու վիճակի մասին, կին ազդակի չունելու, ասեց, ես բոլորը եղակ եմ, պարոն Թամոյան ասեց, մենք բնակարանով ապահովել ենք, աշխատանքով ապահովել ենք, մնում ազդագրի հարցը, ծննդավկականների հարցը մենք կլուծենք, դա ընթացքի մեջ է, ես ուղղակի շատ ուրախացա, ես ուզում եմ շարունակել։ Դրանց հետո պարզացած ես միջև զանգ տար Մարսպետին, ես արդեն խոսել էի մեր տղաների հետ մի քանի հոգու հետ, նրանք իրենց պատրաստականություն հայտնեցի, որ այս ընտանիքին տեղափոխեն իրենց մոտ աշխատանքին և բնակարանով ապահովելու համար այն ժամանակ։ Հիմա ես չգիտեմ հիմա ինչ միջակ ստեղծվել, խնդիրը հիմա սրանումն է, որպեսզի ավելի չբարձրանա։ Ինձ ամուսինն ասեց, որ ես վերել եմ ծննդյան վկայականի փաստաթուղթը Վրաստանի հանրապետությունից, հազել եմ դեսպանատուն, դեսպանատանը ինձ ասել են 3 տարի տարվա ընթացքում մենք պետք է ձեր հարցը լուծենք, ինձ թվում է այդպես դա սխալ կլինի, ես անձամ, ինչպես մյուս մարմիններն են զբաղվելու, ես անձամ պատասխանատու եմ և անձամ որպես մարդ ես պարտավոր եմ զբաղվելու, ես կգնամ ամիջապես կմտեմ դեշմանատու համապատասխան մարմինների մոտ, դեշտեմ, ինչն է պատճառը։ Էթերի, դուք երբևիցե անձնագիր ստանալու համար Հայաստանում Վրաստանի դեսպանատուն դիմել եք։ Այո։ Եվ անցյալ տարի։ Անցյալ տարի։ Այո, մեր դատարան։ Ինչ են ասել ձեզ։ Դիմեցի դատարան։ Ինձ ճամփա շանստվեց, բոլ դիժն օգնեց, որ փաստաթղթերը ինչ որ մի կազմակերպեն, մի գույնի մեղկեք, գույնի կարենակ նպաստանան։ Մենա բոլ դիժնը միջոցով դասավորեցին, տվեցին դատարան։ Մի քանի օրից ինձ կանչեցին։ Միստ արավ ինքը մերժեց, ասավ, ես չեմ կարա փաստաթուղթ ոչ ձեզ տան, ոչ էլ երեխեքին ծնդական, ոչ մի բանով չկարեցա, մերժեց դատավորը։ Ինքը ինձ ասավ կգաս, մի քանի օրից ես կխոսամ, ինձ տեղափոխեց, ասավ, World Vision-ը աղջիկեքին խնդրեց, ասավ, իրա ու տեղափոխեց Երևան, թող դեսպանատուն գնա, որովհետև ես տեղ չգիտեի ճամփա դեսպանատուն, դրանք են ինձ օգնել տեղափոխել։ Մեն այկը դեսպանատուն, դրանք ինձ 3 տարի, ասին պետք է սպասես 3 տարի։ Այս երեկո կարծես թե տպավորություն է ստեղծվում, որ Հայաստանում գործող բոլոր օրինապահ մարմինները, կազմակերպությունները յուրաքանչյուր օր ձեզ պարտավոր են օգնություն հատկացնել, գումար հատկացնել, ուտելիք հատկացնել։ Դուք ինչի ցանկություն ունեք, դուք ինչ եք ուզում որպես ընտանիք։ Փաստաթուղթ։ Փաստաթուղթ միայն։ Փաստաթուղթը ունեցաք, հետո ի՞նչ է լինել ընտանիքի վիճակը։ Կարանք յոլա գնանք, նպաստ կստանանք, երեխեքս միտեղ կդասավորեն, ծնդակա չունեն, փաստաթուղթ չեն ընդունում, աղջիկս մեծը կգնա միտեղ կդասավորեն, կաշխատի, ես էլ եմ էլի հավաքարար, երեխես էլ կգնա հավաքարություն կանի, յոլա կգնամ, ես պետությունը չեմ պահանջել, որ ինձ բերեք ուտելիք, ինձ սնուտ բերեք, ինձ շորերը բերեք, չէ, ես չեմ պահանջել, որ մեկից եմ ուզում։ Խատոյանների վիշտը, նրանց խնդիրները, ցանկություններն ու ամենակարևորը, փորձելու ենք լուծումներ տալ այսօրվա մեր հերոսների յուրաքանչյուր բարձրացած հարցին։ Դուք դիտում եք ATV եթերում կիսաբաց լուսամուտները, մենք կշարունակենք վարկյան նրանց։ Կ
Կիսաբաց լուսամուտներ թոք շոուն հրավիրում է բոլորին մասնակցելու մեր զրույցներին։ Եթե դուք ունեք հարցեր, խնդիրներ, ապա դիմեք մեզ 49 33 17 զանգահարելով կամ էլ գրելով մեր էլեկտրոնային պոստին kl@atv.am։ Սպասում ենք ձեզ։ Այս երեկոյ մեզ հետ է նաև աշխատանքի և սոցիալական հարցերով նախարարության ներկայացուցիչ Կարինե, խնդրեմ։ Ես հասկացա, որ սա ընտանիք է, որը մշտապես աջակցության կարիք ունի և իր ներսում խնդիր ունի։ Մեծ աղջիկա տարիքը կուզեի ճշտել, որտեղ ինքը արդեն ամուսնացած ու երեխա ուներ, բայց ոնց որ թե անչափահաս էր։ Միլենան քանի տարեկան էր։ 18 Հա, այսինքն բան, անձնագիր չունի, էլի հակապված ձեր խնդիրների հետ։ Հիվանդ եք։ Իսկապես բազմազավակ ընտանիք է, չնայած ասեմ, որ մեր պետության կողմից բազմազավակ սահմանումը չի տրված բազմազավակ ընտանիքի, պարզապես միայն անապահովության գնահատման համակարգում 4 եւ ավելի երեխա ունեցող ընտանիքներ իրենք բազմազավակ ընտանիքներ են համարվում, բայց այս հարցը դրված է նաեւ ազգային ժողովի քննարկմանը և բազմազավակ ընտանիքի սահմանումն է ձևակերպվում և նաև հետագայում այն երաշխիքները պետական սոցիալական, որոնցից կօգտվեն նշված ընտանիքները։ Իհարկե, բազմազավակ ընտանիքը ինքը արդեն ռիսկի գոտում գտնվող ընտանիք է, այսինքն ռիսկի գործոն այս ընտանիքներում շատ ավելի առկա են, բայց ասեմ, որ ես հասկացա, որ դուք խնդիր ունեք հենց ներսում, ու եթե այսօր ձեր երեխաները չունեն ծննդյան վկայականներ, ուրեմն սա նաև ձեր անտեղյակության, կարծեմ թե ձեր անտեղյակության և ձեր անտարբերության արդյունքն է։ Պետությունը իսկապես այս հարցը հասուն ասել էր ծննդյան գրանցումների և ուղղակի մի թեթև առիթից օգտվելով ես մեր քաղաքականություն ներկայացնեմ, կապված ծննդյան գրանցումների հետ տեղեկացնեմ տեղեկատվության կարգով։ Եվ մշակվում են մեխանիզմներ, այս իրական խնդիրը, որը պահանջում է անպայման լուծում, և մեխանիզմներ մշակվեցին արդեն, որպեսզի այս մեխանիզմների միջոցով հնարավոր լինի կանխել երեխաների ծնունդները չգրանցելու դեպքերը և նաև հայտնաբերվեն ծննդյան գրանցում չունեցող և երեխաները, և չափահաս անձինք, և նաև մանկական մահացության դեպքերը, և ուրեմն վերջիններս համապատասխան փաստաթղթերով ապահովեն։ Եվ այս խնդրի լուծման նպատակով մեր փոխվարչապետի հանձնարարությամբ ստեղծվեց միջգերատեսչական աշխատանքային խումբ աշխատանքի և սոցիալական հարցերի փոխնախարարի գլխավորությամբ և ընդգրկվեցին մասնագետներ առողջապահության, արդարադատության, տարածքային կառավարման նախարարություններից և ինչպես նաև ոստիկանությունից ու ազգային վիճակագրական ծառայությունից։ Շնորհակալություն, մենք լսեցինք կարծես թե տեղեկությունները, հա, խնդրի լուծման նպատակ։ Հիմա հասկանանք, որովհետև մեր այսօրվա հերոսները բազմաթիվ անգամ և տարբեր տեղեր են դիմել։ Հիշում եք քանի անգամ և կոնկրետ ուր եք դիմել դուք փաստաթղթեր ստանալու համար։ Նամակներ ունեք, ես գիտեմ։ Ուղղակի ենք, բայց պատասխանները հրամերում ենք։ Ինչ հիմնավորմամբ են մերժել։ Մայրը չունի ազգագիր, մոր ազգագիրով չեն տալի։ Ես ասի իմ ազգագիրով տվեք, հայրություն եմ ճանաչում իմ ազգագիրով, ազգ ազգագիրով չի, դեր եմ այն ազգագիր ունենա, որ մայրիկ ազգագիրով, որ մենք կարենանք տանք։ Կարծես թե պետությունը ամեն ինչ անում է, բայց ներկայացվում է այնպես, որ պետությունը ոչ մի բան չի անում, ինչ կասեք։ Ես նորից եմ ուզում։ Այսինքն կարծես թե տպավորությունը, որ բոլոր դռները նրանց առաջ փակ է։ Չէ, ուղղակի նորից եմ ուզում կրկնել, երևի իրանք այդպես են ուզում կամ ուղղակի մտածում են այդպես։ Դուք լավ գիտեք, ես անձամբ ձեր մոտից եմ զանգահարել երեխաների ծննդականների հարցերով, ես զարմանում եմ, ինչպես կարող է էթերին Վրաստանի Հանրապետությունից առանց ազնագրի գար Հայաստան հասներ ու չեմ հասկանում այդ պահը ինչ որ թյուրիմացություն է երևի։ Ինչ որ մի բան թաքցնում են։ Դեպքեր կարող են պատահել, համընդհանուր չեն Վրաստանից առանց ազնագրի Հայաստան գալիս։ Իդեպ քանի տարի առաջ է դա եղել։ Այսինքն սովետական միությունում թե արդեն Հայաստանում։ Սովետական Հայաստանում թե Վրաստանից եկել են Հայաստան 20 տարի ու մենա ուշ 2 ամիս հետո ծննդականների հարցը կլուծվի, ծննդյան վկայականների հարցը կլուծվի, մնում է ազնագրի հարցը, ազնագրի հարցը, ես ասացի, ես անձամբ խոստովանում եմ,
իհարկե հավաքածար մեր մի զմարվել են, թող իրենք իրենց հերթին զբաղվեն, դա իհարկե դա իմ պարտականությամբ ես մտնում եմ։ Պարոն Թամոյան, ես ծրագրի անունից խոսք եմ տալիս, որ մենք հետևելու ենք այդ գործընթացին։ Ես հետևելու եմ անձամբ ուշ-ուշով, անձագրի հարցը լուծվելու է, ցնդականների հարցը լուծվելու է, հետագայում էլ ձեր հարցերը աշխատանքին են, մենք զբաղվենք այդ հարցով բարձրաստիճանի հետ միասին, կկարգավորենք, ինչ կա չհավատարու։ Ես խնդրում եմ հավատացեք, ամեն ինչ նորմալ կլինի, այդպես է կյանքը, բայց ինչ եք կարծում, ձեր նման ինչա կարծում ես։ Մենակ ձեր ընտանիք է այսօր այս վիճակում Հայաստանի Հանրապետություն կամ մեկ ուրիշ երկրներում կամ մեն տեղել կա գոյություն ունեն, բայց պետք է ինչ-որ ձևով մենք կարողանանք աջակցենք, օժանդակենք յուրաքանչյուրս մեր հնարավորության սահմաներում։ Այսօր այս հանդիպումը դուք չկարծես սահմանտահական է եղել, սա ի լուրջ պետք է ընդունեն եւ պետք է շնորհակալական խոս դուք ասեք։ Շնորհակալ ենք ձեզ, ես հուսով եմ, որ այսուհետ այս տաղավարում բարձրացող բոլոր հարցերը կունենան հենց նման պատասխաններ եւ իհարկե լուծումներ։ Ես շնորհակալություն եմ ձեզ հայտնում եւ իհարկե մնացյալ մասնակիցներից, օրինակ World Vision-ը ինչ է առաջարկում եւ ինչ պիտի լինի այս ընտանիքի հետ նրանց համագործակցությունը։ Ինչն ասած, ես կուզենայի շեշտել, որ նման խնդրով ընտանիքներ ցավոք շատ կան ու երևի նման հաղորդումները չի բավականացնի, որպեսզի բոլորի խնդիրները փորձենք լուծել։ Խնդրի լուծելու ամենալավագույն ձևը ընդհանուր մոտեցում ունենալն է, որովհետև մենք չենք կարող հիմնվենք բոլոր ընտանիքների գիտակցության վրա, որ իրենք այնպեսի բարձր գիտակցություն ցուցաբերեն, որպեսզի իրանց երեխաների իրավունքները պաշտպանվեն։ Մեր մեխանիզմները բավականին ճկուն եւ հստակ պետք է լինեն բոլոր տիպի ընտանիքների համար։ Այսինքն, եթե ընտանիքը խնդիրներ ունի, պետք է օրենսդրական հնարավորությունները ավելի մաչելի լինեն, որպեսզի երեխաների խնդիրները արագ ուրեմն հնարավորություն ունենան լուծվելու։ Եվ ես եւս մեկ անգամ կրկնում եմ, համայնքում պետք է լինի սոցիալական աշխատող, որը մասնագետ է, որը հնարավորություն կունենա ճիշտ ժամանակին դիմելու եւ քաղաքապետին, եւ կրթության բաժնի պետին, եւ քրեակատարողական ակտերի ուրեմն գործակալությանը, որպեսզի բոլոր այդ խնդիրների շղթան ճիշտ հերթականությամբ իրենց լուծումները գտնեն։ Եվ հիմա ինձ թվում է, եւ պետությունը, քանի որ պետության ներկայացուցիչ է այստեղ, եւ ես որպես հասարակական սեկտորի ներկայացուցիչ կնշեմ, որ մենք այդ ուղությամբ աշխատում ենք, այսինքն ջանքեր են գործադրում, որպեսզի լինի մի մասնագետ, որը իր ամբողջ ջանքը եւ երանդը կներդնի, որպեսզի նման ընտանիքների խնդիրները հնարավորինս արագ լուծվի, որովհետեւ ստեղ իրազեկման խնդիր կա, ստեղ գիտակցության ոչ բավարար իրավիճակ է, այսինքն հնարավորությունները դեռ արժևում են եւ մենք պետք է մեր ջանքերը այդ ուղությամբ գործադրենք։ Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերում գործում են ընտանիքի կանանց եւ երեխաների իրավունքների պաշտպանության բաժիններ։ Բաժինների օրենքով կանոնադրությամբ վերապահված են գործառույթներ նման ընտանիքներին աջակցելու եւ նաեւ խնամակալության եւ հոգաբարձության հանձնաժողովներին։ Եվ այս հանձնաժողովները, իհարկե, քանի որ համայնքը ինքը շատ ավելի մոտ է ընտանիքին, ընտանիքի խնդրին, համայնքը աշխատելու տեղ ունի, իսկ գործառույթները վերապահված են, որպեսզի ուսումնասիրվեն, հետազոտվեն եւ խնդրի լուծումը տան։ Համայնքում ներկայացուցիչ շուտով, այսինքն ներկայացված է այս հարցը նույնպես, որ հանձնաժողովները իրենք վարձատրվեն եւ ունենան համապատասխան մասնագետներ, սոցիալական աշխատողներ, որ սոցիալական աշխատող, որը կմտնի ընտանիք եւ ընտանիքի ներսում կփորձի խնդիրը լուծել։ Պատկերացրեք, մի բան ուղղակի ավելացնեմ, պատկերացրեք, մեր երեխաների պաշտպանության համակարգը հիմա բավականին արագ տեմպերով զարգանում է, ուղղակի համայնքում նույնը չի ասի, իսկ համայնքը դա, այսինքն խնդիրները համայնքում են, մենք ոնց որ ազգային մակարդակով շատ լուրջ քայլեր են գործադրում, որոշումներ են կայացնում, օրենսդրական ակտեր են բարելավում, բայց համայնքի խնդիրը դրան ադեկվատ զարգացում չի ունենում, դրա համար մենք ոնց որ պետք է մեր ներուժը զարգացնենք համայնքում եւ նոր դրան համապատասխան ազգային մակարդակով լուծումները ճիշտ ուղղությամբ տանենք, դրանք պետք է ոնց որ համաչափորեն միմյանց հետ փոխկապակցված լինեն։ Լավ, շնորհակալություն։ Հիմա ողջ ազգը ձեզ է նայում, ի՞նչ եք ուզում եւ վերջապես ո՞րն է այդ Խատոյանների վշտից ազատվելու ձեր տարբերակը, ի՞նչ է ձեզ պետք։ Ցնդականները, փաստաթուղթը, երեխեք, ոչ մի բան, ոչ մի բան։ Տունը չունեն։ Ոչ ունենք։ Վագոն ցնդակ ունենք։
Լավ։ Եվ վերջում ես կուզենայի այնուամենայնիվ մեր երեկոն գոնե պոզիտիվ նոտայով ավարտել։ Կասեն ինձ երեխաները ինչ երազանքներ ունեն։ Ինչ ես դու երազում այս կյանքում։ Ուր երազում ես։ Փաստաթուղթ ունենա։ Մեկե։ Մեկ է դու լավ եղիր։ Արիս հասա։ Դե երեխաները ինչպես հասկանում եք նույնիսկ չեն կարողանում իմի բերել իրենց ցանկությունները, այնուամենայնիվ հնչեց ընդամենը մեկ ցանկություն՝ ունենալ փաստաթուղթ։ Հուսամ բոլոր մարդիկ, ովքեր ի զորու են այդ փաստաթղթերը տրամադրելու եւ կկարողանան այս հարցը լուծել ծրագրից հետո կարձագանքել։ Եթերում կիսաբաց լուսամուտներն են, շատ շուտով կրկին կհանդիպենք ATV-ի եթերում։ Առողջ ու երջանիկ եղեք։ Բարի գիշեր։